Բարև ձեզ, խնդրում եմ, մի երկու մեկնաբանություն կարճ անեք։ Վերաբերյալ։ Ձեր մասին այսպես տարակուսելի կարծիք է տարածում մամուլը։ Որ մամուլը։ Եւ ասում է, կանգ առնենք, եթե կարելի։ Որ մամուլը։ Հրապարակ օրաթերթը դուք։ Հրապարակը ամեն ինչ կարող է գրել, ես ինչ։ Չէ, ամեն դեպքում։ Ինչ ամեն դեպքում։ Ամեն դեպքում թույլ տվեք շարունակել, կներեք, ես վազել եմ։ Համաձայն եմ, համաձայն եմ, բայց եկեք ամեն ասացի Նիկոլ Փաշինյանը այսօր այսօր ինչ Նիկոլ պոռնկաբարո բառամթերքով խոսում է սրբազան հայրերի մասին, ձեր գործընկերների, ձեր ընկերների։ Խնդրում եմ այս մասով ձեր մեկնաբանությունը։ Մենք ունենք մեր եկեղեցում պոռնկաբարո եպիսկոպոսներ։ Ոչ, չեմ կարծում։ Տեղյակ չեմ, չունենք։ Նիկոլ Փաշինյանին ասում են, որ այդ կիսատ կրթությամբ Ներողություն, հրապարակից էիք հարցնում։ Չէ, ես հրապարակից չեմ ասում, թույլ տվեք ձևակերպել։ Ներողություն, չէ, դուք ուզում եք հրապարակից հարցնել, չէ, հրապարակը ինչ է գրել։ Հրապարակ օրաթերթը գրել է, որ իր ամենալավատեղյակ հուշողներին հարցնի եւ իրեն լավատեղյակ հուշողներին, ինչպես տարիներ շարունակ լավատեղյակ շշնջացել են Մայր Աթոռի վերաբերյալ վարկաբեկող հոդվածները գրվել է, թող նորից նույն ոճով Դուք հիմա կարող եք հերքել այն տեղեկությունը, Փաշինյանին դուք եք զինում եկեղեցու մասին գիտելիքներով։ Խնդրում եմ, եկեք հարգանքով վերաբերվենք։ Ասում են եկեղեցականները պիտի իրենց հոտից չկտրվեն։ Թույլ տվեք, դուք աշխարհի կյանքով ապրող մարդկանցից։ Ներողություն, ես այդ հիմար մեկնաբանությունների Հա, բայց ես ուրիշ բան եմ հարցնում, դուք ինչ գիտեք հիմա ինչ եմ հարցնում։ Ասում են Մայր Արաքսից այն կողմ Թուրքիան է։ Մենք այլևս հայրենիք չունենք Մայր Արաքսից այն կողմ։ Այս թեզերին ինչպես եք վերաբերվում։ Մենք Արցախ ենք կորցրել։ Դուք եպիսկոպոսներից մեկն եք մեր։ Խնդրում եմ, այս մասով ձեր մեկնաբանությունն բոլոր եպիսկոպոսներին, նույնիսկ Գերագույն խորհրդի, Գերագույն հոգևոր խորհրդի հայտարարության տակ ես ինքս եմ նաև ստորագրել։ Կարելի է կոմպրոմատներով եկեղեցականներին ճնշել, նրանց կաշկանդել։ Վարչապետ Փաշինյանը ամենագռեհիկ արտահայտություններով խոսում է ձեր ընկերների, ձեր գործընկերների մասին։ Դրանցից մեկը դուք եք, վաղը կարող է ձեր մասին խոսել։ Կոմպրոմատ, այսինքն փաստեր են պետք լինել, Ազնիվ ջան։ Կներեք, դուք չունեք կաշկանդվելու բան, եթե պարզվի, որ նա նաև տիրապետում է ձեր անձնական կյանքի մանրամասներին։ Փաստ պետք է տանել, ինչ անձնական կյանքի մանրամասներ։ Ես հարցնում եմ, դուք վախեր ու կասկածներ չունեք։ Լավ, դուք եք օգնում նրան եւ Հովհաննես Հովհաննիսյանին, թույլ տվեք հարցը ձևակերպեմ, ավարտեմ։ Մենք լարված ենք անիմաստ։ Կարելի է մեքենա չնստել։ Դուք եպիսկոպոս եք, ես էլ հոտն եմ։ Կարելի է այս վերաբերմունքը, կներեք։